1930 թվականին ոչ խորթային երկրում սկսվեց ցուցադրվել հայ ֆիլմի, այն ժամանակ դեռևս հայ կինոյի արտադրության Զանգեզուր կինոֆիլմը։ Կինոնկարի լուսագրերում որպես սցենարի հեղինակներ ներկայացված էին Համո Բեկնազարյանը եւ Դուկորը։ Սակայն իրական սցենարիստի անունն այդտեղ չկար եւ չէր էլ կարող լինել, որովհետեւ նա այդ ժամանակ արդեն գնդակահարվել էր որպես ժողովրդի թշնամի։ Ալեքսանդր Թևոսյան, Աքսել Բակունց։ Ծնվել է 1899 թվականին Գորիս քաղաքում։ Սկզբում ավարտել է տեղի թեմական դպրոցը, այնուհետև Գևորգյան Ճեմարանի դասարանական բաժինը։ Ուսանել է Թիֆլիսի Պոլիտեխնիկումի գյուղատնտեսական բաժնում։ Սովորել է Խարկովի գյուղատնտեսական ինստիտուտում։ Որպես կամավոր մասնակցել է Էրզրումի, Մամախաթումի, Արդահանի ազատագրական մարտերին և Սարդարապատի ճակատամարտին։ Տպագրվել սկսել է պատանի տարիքից։ Միացել է Չարենցի Նոյեմբեր գրական միությանը։ Բակունցի դեմ հալածանքները սկսվել են երեսնականների սկզբին։ Ձերբակալվել է 36 թվականի օգոստոսի 9-ին։ 11 ամիս ամեն տեսակի ստորացումների ու կտանքների ենթարկվելուց հետո 37 թվականի հուլիսի 7-ին ընդամենը 25 րոպե տևած դատավարության արդյունքում դատապարտվել է գնդակահարության։ 8 մարտ էր անցնում այդ գործով առաջին փաստորեն մեծ մեղադրական գործներ Հայաստանում քաղաքական բնույթի Ներսիկ Ստեփանյանինը եւ այդ 8 անձերից մեկը Աքսել Բակունցն էր։ Գնում էր դեպի մտավորականության Սերուցկի վերացման եւ այդ Սերուցկի բնականաբար առաջի դեմքերից մեկը Չարենցից հետո միանշանակ կարող եք նշել հենց Աքսել Բակունցին նա էր։ Հայաստանից նրան կանչում են։ Դա 36 թվականի օգոստոսի սկիզբն էր։ Օգոստոսի 3-ին Բակունցը արդեն Բակունցը եղել է Դիլիջանում։ Նույնիսկ օգոստոսի 3-ին չէ, օգոստոսի 1-ին Դիլիջանում նա հանդիպել է կնոջը եւ որդուն, որոնք այնտեղ բուժվում էին։ Այնտեղից եկել է Երևան։ Օգոստոսի 3-ին եւ 5-ին նրան ընդունել է Հայաստանի կենտկոմի առաջին քարտուղար Ամատունին։ Բակունցը բացատրություններ է տվել 3-5 եւ չանցած մի քանի օր օգոստոսի 9-ին Բակունցին ձերբակալել են։ Գրական միջավայրում եւս բուրըն գործընթացներ էին ընթանում, քաղաքական մեղադրանքներ էին հնչում, փոխադարձ ըստ էության բացահայտ մեղադրանքներ էին հնչում եւ նույն հաջողությամբ եւ Նարի Զարյանի խումբը եւ նրանց հակառակ ըստ էության կանգնած Չարենց, Բակունց եւ մյուսները բացահայտ մեղադրանքներ էին հնչեցնում միմյանց հասցեին։ Բակունցի ձերբակալությունից ընդամենը 2 շաբաթ անց օգոստոսի 25-ին լույս տեսած գրական թերթում Նարի Զարյանը շտապում է տպագրել Նացիոնալիստը խորհրդային գրողի դիմակով հոդվածը։ Մեղադրելով Բակունցին դաշնակցական զոոլոգիական թրկատյացության մեջ, Զարյանը եզրահանգում է. «Միթե պարշե, որ Բակունցի բերանով խոսում է դաշնակ խմբապետը, որը ձգտում է դեպի Մարութաբարձր սարը, նրա մեջ դերապրում է դաշնակցականների ցեղաբանությունը ծովիծով Հայաստանի մասին»։ Բակունցի գիրը զրպարտություն է Զանգեզուրի հերոսական գյուղացիության հասցեին, որը կրնկակոխ դուրս շպրտեց դաշնակցական խմբապետ Նժդեհին։ Այստեղ նա ձայնակցում է ֆաշիզմի հետ զուլված ռասայական տեսության ծիծաղելի ասպետ Նժդեհին, այդ կարիկատուրային իսագրագետ հայկական Նիցշեին։ Հիշենք Նարի Զարյանի բազմաթիվ խայտառակ եւ խայտառակագույն հոդվածները, ահավոր հոդվածները, զարհուրելի հոդվածները եւ ինչ էր անում։ Ըստ էության Բակունցին, Բակունցը դեռ չգնդակահարված արդեն գնդակահարվել էր մամուլում, սպանել էին մարդուն։ Անուն արդարության ասենք, որ նմանատիպ մեղադրանքներով հոդվածներ կան նաև հակառակ կողմից Նարի Զարյանի հասցեին, իսկ Եղիշե Չարենցն այդ օրերին գրում է. «Եվ բարերի համար քո մարմարյա, հնամենի բուրյան որպես մեր հին, քարաքանդակ անդուր մատուրների, անջնջելի գրերն հնադարյան, այս ամենի համար և քո եղերական տառապանքի համար, որ արդ կրկին, վեհություն է խառնում քո անաղարտ երկին, ես քեզ պարզում եմ ձերք եղբայրական»։ 1936 թվականի օգոստոսի 9-ը
մեր պատմության մեջ նույնն է, ինչ 1915 թվականի ապրիլի 24-ը։ Երկուսն էլ խորհրդանշական օրեր են, որովհետև երկու այդ դժբախտ օրերն էլ դարձան հայ մտավորականության ձերբակալության օրեր։ Բակունցին բազմաթիվ հարցաքննությունների են ենթարկել, առերեսումների են ենթարկել, ամեն կերպ ֆիզիկապես, հոգեպես ենթարկել են անասելի կտանքների։ Երևի ամենից շատ տառապած գրողներից մեկն է Բակունցը այդ ճիրաններում, այդ զարհուրելի ճիրաններում։ Եվ ահա Աքսել Բակունցի ձերբակալությունից հետո ըստ էության, ինչպես հայտնի է, նրա որոշ ձեռագրեր են վերցնում ձերբակալման ժամանակ, որոնցից մեկն էլ եղել է Զանգեզուր ֆիլմի ուրեմն սցենարը։ Ես համոզված եմ, որ Զանգեզուր ֆիլմի սցենարի հետ կապված չէր Աքսել Բակունցի բռնաճնշման փաստը։ 1923 թվականին Աքսել Բակունցը հանձն է առնում մի շատ անշնորհակալ քաղաքական գործ։ Նախագահում է կեղծ դաշնակցականների նիստում, որտեղ հայտարարվում է այդ կուսակցության ինքնալուծարման մասին։ Ոչ ոք երբևէ չպիտի իմանա, որ ես դաշնակցական չեմ եղել, ասում է Բակունցը երկրի այն ժամանակվա ղեկավարներից մեկին։ Հնարավոր է, որ այս գաղտնիությունը իր դերն է ունեցել նրա ձերբակալության գործում, որովհետև 1936 թվականին արդեն բանտից գրողը պահանջում էր. Ցույց տվեք մեկին, որ կարող է ապացուցել, թե ես երբևէ եղել եմ դաշնակցական։ Զանգեզուր ֆիլմի սցենարը իրոք չի պահպանվել ազգային անվտանգության արխիվներում, դա փաստ է։ Պատմաբան Վլադիմիր Ղազախեցյանը երկարամյա պրպտումներից հետո գտել է այդ սցենարի երրորդ վերջնական տարբերակը։ Գտել է ոչ ազգային անվտանգության արխիվներում և ոչ էլ արվեստի ու գիտության ժողկոմատի պահոցներում, այլ հող ժողկոմատի, ուր որպես գյուղատնտես աշխատել է Աքսել Բակունցը։ Բոլորիս հայտնի է, որ Զանգեզուր ֆիլմի սցենարը բնականաբար ուղղված էր առաջին հերթին հայտնի սպարապետ զորավար Գարեգին Նժդեհի դեմ։ Ի պատի Բակունցի պետք է ասել, որ այդ սցենարը ոչ թե կինոնկարը, որ իրենից հետո են ստեղծել և խղաթուրել, այս սցենարը խշմիտ կերպով բանասիրական հետազոտության ենթարկելով կտեսնեք, որ ինչ ազնիվ, իր ազնիվ կերպարը պահել էր։ Իրականում այդ կինոնկարի հիմքում, նրա բովանդակության հիմքում, ընկած է Աքսել Բակունցի գրական, գիտական աշխատանքը։ Հերթական հանդիպումներից մեկի ժամանակ ՀԿԿ Կենտկոմի առաջին քարտուղար Աղասի Խանջյանը պատվիրում է Աքսել Բակունցին սկսել աշխատանքները Զանգեզուր կինոնկարի սցենարի վրա։ Աքսել Բակունցն այդ աշխատանքը սկսում է 1936 թվականի գարնանը։ Ֆիլմը պիտի լիներ անտանտի գործակալ դաշնակցության դեմ Զանգեզուրի գյուղացիության տարած հաղթանակի մասին։ Այդպիսին էր Կրեմլի պատվերը։ Ստալինը հիացել է հայ կինոյի առաջին խոսուն ֆիլմով Պեպոյով։ Առանձնապես գովել է Զիմզիմովի դերակատար Ավետ Ավետիսյանին, նրան համարելով սովետական Չապլին։ Ցանկություն է հայտնել, որ նույն դերասանախմբի մասնակցությամբ ֆիլմ նկարանվի անտանտի գործակալ դաշնակցության դեմ։ Պեպո կինոնկարը դիտել են Ստալինը և Նիկոյանը միասին։ Այդ Ստալինի տպավորությունների մասին Նիկոյանը հատուկ նամակ է գրել և ուղարկել Հայաստանի Կոմկուսի կենտրոնի քարտուղար Աղասի Խանջյանին։ Ինչու եք խուսափում հայ ժողովրդի ամենացավոտ խնդիրներին անդրադառնալուց։ Հույս ունեմ, որ ընկեր Ստալինի այս հոյակապ գնահատականը և Պեպո կինոնկարի քննադատությունը ցույց է տալիս, թե որ ուղղությամբ պիտի զարգան հայկական կինոն և ինչ կինոնկար պիտի ստեղծի մոտակա ժամանակներս։ Բարևներով, Անաստաս Միկոյան։ Բնականաբար Ստալինի այս առաջարկը ընկալվում է որպես հրաման։ Այս է պատճառներից գլխավորը, որ Պեպո և Զանգեզուր կինոնկարներում զբաղված է նույն տաղանդավոր դերասանախումբը։ Ավետ Ավետիսյան, Զիմզիմով, հետո Սպարապետ, Ռաչյան Ներսիսյան, Պեպո, հետո Հակոբ Հակոբյան, Դավիթ Մալյան, Կակուլի, հետո Մակիչ, Հասմիկ, Պեպոյում Շուշան, իսկ Զանգեզուրում Մակիչի մայրը։
հետևերով մշուշի ծածկույթի տակ դա հանճրեղ միտք է պարող սպարավել։ Դա սպարավելի համար սովորական միտք է։ Երկու հանգամանք ճակատագրական նշանակություն են ստանում Բակունցի համար։ Մինչ Ստալինի այս հրահանգը, Բակունցն արդեն նշանակվել էր հայ կինոյի սցենարիստական բաժնի ղեկավար, և նրա սցենարով նկարահանվել էին մի քանի ֆիլմեր, որոնց անուններն այսօր ոչինչ չեն ասում։ Երկրորդ կարևոր հանգամանքն այն է, որ ադրբեջանական և ռուսական զորքն այդպես էլ չկարողացավ կոտրել Նժդեհի ղեկավարությամբ գործող Լեռնահայաստանի, այսինքն Զանգեզուրի դիմադրությունը։ Ուրեմն ժողովուրդների հոր պատվերով նկարահանվող ֆիլմ հենց Զանգեզուրի մասին պիտի լիներ։ Եվ ով կարող էր Զանգեզուրի մասին մեծ կեղծիքը հնարավորինս արժանահավատ դարձնել, քան զանգեզուրցի Աքսել Բակունցը։ Բակունցը Զանգեզուր ֆիլմի սցենարի համար 36 թվականի մայիսին մեկնեց Մոսկվա Համո Բեկնազարյանի հետ համատեղ աշխատելու և սցենարը արդեն ֆիլմի աշխատանքային սցենար դարձնելու համար։ Թեմայի ընտրության հարցում կարևոր նշանակություն ունեցել Զանգեզուրը, որտեվ Հայաստանում ուրիշ մի վայր մենք չենք գտնում, որտեղ դիպուկ լինի պայքարը։ Բակունցը չեր եղել, այդ թվականներին Զանգեզուրում չեր եղել, ականատես չեր եղել նա դեպքերի նարարողությանը, և նա, ուրեմն, այս Սևան Հյուրանոցի մի սենյակ տրամադրել էին իրեն, աշխատասենյակ, որպեսզի նա հրավիրի Զանգեզուրի այդ կոմունարներին, և գրառի ստեղծի այս սցենարը։ Զանգեզուրի իրադարձությունների ճակատագրական և վճռորոշ ժամանակաշրջանը պատկանում են Գարեգին Նժդեհին։ Նժդեհը Զանգեզուրի ինքնապաշտպանությունը գլխավորել է, ղեկավարել է գյուղացիության հետ, գյուղացիան առաջնորդելով պայքարի ընդդեմ օտարի։ Համո Բեկնազարյանը ժխտում է, որ իր ֆիլմը նկարահանվել է Բակունցի սցենարով, որ կամ ինքն առասարակ ծանոթ է եղել այդ սցենարին։ Մեղմ ասած, այս անհամապատասխանությունը չեն կարող Համո Բեկնազարյանի լավ կամ վատ հիշողությանը վերագրել։ Նա ծանոթ էր Բակունցի սցենարին։ Բնական է, որ Բակունցի անունը չէր կարող տեղ գտնել կինոնկարի հեղինակների անվանացանկում, որովհետև ժողովրդի թշնամին արդեն գնդակահարվել էր։ Իսկ ֆիլմի ռեժիսորը և երկու գլխավոր դերակատարները, Ավետ Ավետիսյանն ու Հրաչյան Ներսիսյանը, արժանացան Ստալինյան մրցանակի։ Գոյություն է Հայաստանի Կոմկուսի կենտկոմի որոշումը, որ այս կինո սցենարը նացիոնալիստական բնույթ ունի և այն պիտանի չէ կինո նկարահանելու համար։ Կնոջ հետ մի հանդիպման ժամանակ Բակունցը ասում է՝ դու հետևի, որ հանկարծ ես չկորչեմ այնտեղ։ Միևնույնն է, ասում է, ինչ էլ որ անեն, նյութեր է։ Ակնհայտ է, որ ֆիլմի հիմքում Բակունցի Զանգեզուր կինո բեմագիրն է, բայց որքանով է այն փոփոխության ենթարկվել գրողի ձերբակալությունից ու գնդակահարությունից հետո։ Կա արդյոք տարբերություն Սպարապետի Բակունցյան կերպարի և կինոնկարի հերոսի միջև։ Բակունցի կինոսցենարում Սպարապետը ընդամենը մի քանի նախադասություն է ասում, որոնք ամենևին չեն վարկաբեկում նրան։ Օրինակ, մեր հույսը մեր դաշնակիցներն են և մեր զենքը։ Կամ թող Ադրբեջանը դադարեցնի արշավանքը Զանգեզուրի դեմ։ Պետք է ժողովրդին ասել, որ մենք դաշնակիցներից շուտով օգնություն կստանանք։ Եվ վերջապես, գնդապետ, կարմիները մեզ համար վտանգ չեն, թող նրանք շուտ գան և շատ գան։ Բակունցը ասում այնքան նուրբ ենթատեքստով և առանց որևէ հակակրության նշուլ անգամ ստեղծելու։ Պարզապես խոսք է, Սպարապետի խոսքն է, ընթերցողը, հասկացող ընթերցողը գիտի, որ հեղինակը որևէ հակակրանք չի դնում դրա մեջ։ Զանգեզուրում տեղի է ունեցել ազգային ազատագրական պայքար։ Բակունցին դաշ էր պատվիրված։ Բակունցը պետք է ներկայացներ մի ստեղծագործություն, որը սովետական իշխանության համար պայքար պետք է լիներ։ Այսինքն, Զանգեզուրի բոլշևիկները պայքարում են Զանգեզուրում նաև Նժդեհի ղեկավարած Մասայի ժողովրդի դեմ հանուն սովետական իշխանության հաստատման։ Հաճախ են կրկնում,
որ երբ քանդվեց խորհրդային միությունը, պարզվեց, որ մեր գզրոցներում չունենք արգելված գիրք, կինոնկար կամ արվեստի մեկ այլ գործ, որով կհպարտանայինք։ Մոռանում ենք, սակայն, որ համարձակությունը արվեստագետի արժանիք է, ոչ արվեստի արժեք։ Սակայն մյուս կողմից կան գործեր, արվեստի և գրականության ստեղծագործություններ, որոնց չլինելը մեզ ավելի շատ հպարտություն պիտի ներշնչեր, քան դրանց գոյությունը։ Մաքիչ, դաշնակներին ջարդեցինք, փախչում են, Կարմիր բանակը եկավ։ Խոսքը միայն Զանգեզուրի ինչի վերաբերվում։ Դրանից հետո Հայկինոյում Լեռնային արշավերտարության ֆիլմ նկարահանվեց, որ պատմում էր, թե ինչպես հայ կոմունիստները ադրբեջանցի եղբայրների օգնությամբ խլեցին կարսը դաշնակցականներից և հանձնեցին թուրքերին։ Այս ֆիլմն էլ նկարահանվել է Հայաստանում հայ տաղանդավոր արվեստագետների մասնակցությամբ։ Վրացիներն առասարակ զերծ մնացին իրենց մենշևիկներին կինոյով քարկոծելու քաղաքականությունից, ադրբեջանցիներն էլ մուսաֆաթականներին։ Չկան խորհրդային այլ ազգերի ստեղծած ֆիլմեր նույնպես, որ ուրցաղրված կլինեն իրենց ազգային հերոսները։ Միայն Էյզենշտեյնի հոգնաբեր կինոնկարն է, ուր ժամանակավոր կառավարության ղեկավար Կերենսկին ներկասված է կոմիկական գույներով։ Համաձայնենք, սակայն, որ տարբեր են Կերենսկու և Գարեգին Նժդեհի ինչպես մեծությունները, այնպես էլ իրենց ժողովուրդների ճակատագրերում խաղացած դերերը։ Էական է այն, և հետաքրքիր պատմական վերլուծության համար, որ Բակունցը հասկացնում է, որ Զանգեզուրում սովետական իշխանության հաղթանակը եկել է դրսից։ Տեսել է արդյոք սպարապետ Գարեգին Նժդեհը Զանգեզուր կինոնկարը։ Չէ՞ որ մահացել է ֆիլմի ստեղծումից 20 տարի հետո միայն։ Իր կյանքի վերջին տարիներն անցեկացրել խորհրդային բանտում, որ միայն նվաստացման համար կարող էին նրան ցուցադրել այդ կինոնկարը։ Նա գիտեր, որ իր կերպարը ֆիլմում ներկայացվել է խեղկատակային գծերով, բայց տեսել է ֆիլմը, թե ոչ, այդ մասին որևէ գրավոր տեղեկություն կամ փաստ գոյություն չունի։ Հայրի, ապրես արբես։ Հայրի, հայրի, հայրի։